Կոնկրետ այս ոլորտը քանի որ բաժին է վերաբերում, չնայած հենց սիրում նշեցի, որ բայց այդ ոլորտին մասնավորապես Ուզում եք առանձնահատուկ այս բողոքի կապակցությամբ պատասխան հնչեցնեք, դե պաշտպանական կողմի բողոքները ներկայացնելով արդեն դրան պատասխաններ է, որովհետև դուք լրիվ դրան հակառակ բողոք ունեք։ Այո, հակառակ բողոք ունենք, բայց նաև եկել այս բողոքի գրավոր պատասխան է ներկայացրել, իմանալ պաշտպանը, պարոն Սիմոնյանի բողոքի գրավոր պատասխան է ներկայացրել, և դատարանի տրամադրության տակ կա, ոչ այս պատասխանը այսօր պատրաստել կարող եմ ներկայացնել։ Կարող եմ ներկայացնել, բայց կարող նաև ընդհանուր մեր բողոքները ներկայացնել։ Ներկայացնել։ Շնորհակալություն։ Չէ, մեր պատասխանը ներկայացնել։ Պատասխանը այնն է, դատարանի պարտականությունն է բողոքի պատասխանը ներկայացնել։ Բացատրություն Վերաքննիչ դատարանում, տեսեք, վերաքննիչ դատարանում այլևս դա նախորդ քրեական դատարանության պայմաններն էին, բողոք պատասխաններն հնչեցնել։ Հիմա արդեն բողոքի կապակցությամբ պարզաբանումներ են կոչվում։ Խնդրեմ։ Ես տրամադրված եմ ամբողջ համարյա 95%-ը ես ներկայացնում եմ անհրաժեշտություն չէ։ Խնդրեմ, լսում եմ։ Քանի որ բողոք վերլուծացի և որ գրական, որ պարոն Սիմոնյանը ներկայացրեց և ինքն ա ներկայացրել, պարոն Սիմոնյանի ներկայացրածը ռիսկ է լինելու, որ գրական մոդել վկայակոչելու անհրաժեշտություն չկա, ունի նրա համաձայնությունը, թե ինչու ենք, ինչ դիրքորոշում ենք մեր բողոքի կապակցությամբ։ Շնորհակալություն։ Առանց ընթերցելու բանավոր ելույթ բանավոր չեք կարող։ Չէ, ես չեմ ուզում բանավոր հանդես գամ։ Ախր գրած է, ինչ որ դուք պարտադրեք, դա մեր ձեռքի տակ կա։ Պարոն Սիմոնյանի Այո, այո։ Դուք գալիս եք բացատրություն տալու։ Ասեմ ձեզ, օրենսդիրը այդպես է մտածում։ Հենց հիմա ոնց որ դե շատ ակտիվ քննարկում է, որ այլևս վերաքննիչ դատարանում ոչ մի կողմ էլ չի գա։ Դրա որ կարող եք ներկայացնել, մենք մեր աշխատասենյակում որոշում տանք։ Այսինքն որ դուք ասում եք, բա մենք ինչ ենք անում, ոնց որ օրենսդիրը կամ գոնե կառավարությունն է, ոնց որ քննարկել է վարել ազգային ժողով, այդպես է մտածում։ Դե հիմա շարունակենք։ Օրենսդրական կարգավորումների կալանքի հետ կապված բանավոր վիճակում։ Կալանքի մասին չի խոսքը, այս գործերի մասին է։ Երբ որ կալանքի օրենք է դրվում, հիմա չենք դրվում օրենքի, ոնց է, ինչ մասին։ Լավ, արեք ժամանակ։ Պարոն Սիմոնյանի վերաքննիչ բողոքը չեն երևել, հարյուրների նկատմամբ նշանակված բաժին խստացումի հիմնավորող պաշտպան և բավարար փաստարկներ, որպեսզի պայմաններում առաջնորդների դատարանի դատավճիռը նշանակված բաժին խստացման առումով ենթակա չէ վերկրաման և փոխման։ Այսպես։ Երկրորդ հարցը ձեռնարկել։ Պարոն Սիմոնյանը վերաքննիչ բողոքի մեջ խստացումը փաստարկել է այն հանգամանքով, որ հասած հետևանքների ծանրությամբ Ըստ պարոն Եթե չեք ներվել, վերջ մնա, պարոն, բացեք, օդափոխ, եթե մի փոքր Դեռ չենք, աղմուկ չլինի ուղղակի։ Մենք դեռ չենք աղմուկ։ Պարոն Սիմոնյանը ներկայացրել է, որ դատավճիռը կամ դատական ակտը բաժին մասով պետք է խստացնել, քանի որ փաստվել է, որ Տ-20 դիվիզիոնի մարտական ուժի և զինտեխնիկայի կորուստների վրա ազդելը պայմանավորված է եղել դիվիզիոնի անմիջական ղեկավարում իրականացրած սպաների լրջագույն սխալներով և բացթողումներով, այն է կրակային դիրքերի անմիջական պաշտպանությունն ու ինքնապաշտպանությունը ճիշտ չկազմակերպելով, դիտակետեր չծավալելով և կողմեր չնշանակելով և Դրանների առումով ներկայացնում պարոն Սիմոնյանը դրա հարությունների նկատմամբ նշանակված պատժի խստացումը հաստատվել է նաև այն հանգամանքով, որ Ջալալ հարություններին վերագրվող արարքը կատարվել է պատերազմի ժամանակ, անտեսելով այն հանգամանքը, որ պատերազմի ժամանակ կատարված լինելը հանդիսանում է 2003 թվականին ընդունված Քրեական օրենսգրքի երկրորդ մասով նախատեսված հանցակազմը, որակյալ դարձնող հատկանիշ, և հենց այս պատճառով որ արարքը որակվել է այդ հոդվածով։ Այսինքն, որ արարքը որակյալ դարձնող հատկանիշը չի կարող հիմք հանդիսանալ այդ հանգամանքի հաշվառմամբ օրենսդրորեն խստացված սանկցիայի սահմաններում սանկցիայի առավելագույն չափը կամ դրա չափին մոտ պատիժ նշանակելու համար։ Մյուս հանգամանքը, որը վկայակոչեց պարոն Սիմոնյանը, վկայակոչում է, որ Մասնավորապես առկա են հանգամանքներ, որոնք ուղղակիորեն վկայում են Ջալալ Հարությունյանի նկատմամբ երևական ներգործության խիստ միջոցներ կիրառելու անհրաժեշտության բացակայության մասին, ըստ պաշտպանական կողմի, որը վկայակոչվեց, որ մեր խոսքը գրում է, որ մահացել են 20 զինվորներ, մտահոգում ենք, ցավում ենք դրա համար, բայց համենայնդեպս օրենսդիրը հայտարարության համար նախատեսել է պատիժ, որի նվազագույնը համենայնդեպս 5 տարի 6 ամիսը չէ։ Առաջին ատյանի դատարանի դատավճռով Ջալալ Հարությունյանի պատասխանատվությունը և պատիժը ծանրացնող որևէ հանգամանք չի արձանագրվել։ Այսինքն, այդպիսի հանգամանք չի վկայակոչվել նաև պարոն Սիմոնյանի կողմից սույն վերագրի բողոքի մեջ։ Ջալալ Հարությունյանը նաև սույն քրեական գործը հիմնավորված է, փաստաթուղթը կցված է քրեական գործին, խնամքին ունի մանկահասակ երեխա և ծանրամյա ծնողներ, 70 տարեկան անց ծնողներ, որը բնականաբար նրանց դրական վիճակով հանգամանքների մասին է վկայում, իսկ մանկահասակ երեխայի առկայությունը պատասխանատվությունը և պատիժը մեղմացնող հանգամանքի մասին։ Վերագրվող դեպքից 44 օրյա մարտական գործոնների ընթացքում ծառայական պարտականությունները կատարելու ժամանակ Ջալալ Հարությունյանը հակառակորդի անօդաչու թռչող սարքի հարվածից ստացել է վիրավորում այն աստիճանի, որ ուղղակի նրա կյանքը փրկելու հավանականությունը եղել է մոտավորապես 1 կամ 2%-ի սահմաններում և բավականին երկար ժամանակ ստացյոնար բուժումների, տասնյակ վիրահատությունների արդյունքում ինչ-որ եղանակով հնարավոր է եղել փրկել Ջալալ Հարությունյանի կյանքը։ Եվ այստեղ բնականաբար հարց է առաջանում, այսօր ուղղակի երևի Ջալալ Հարությունյանի հիմնական մեղավորությունը նա է, ըստ տրամաբանական որոշումի, որ այս, չգիտեմ, վիրավորումից ուղղակի Ջալալ Հարությունյանը կենդանի է մնացել։ Այս հանգամանքները վկայում են, որ իրականում, այո, երևի դրա համար պիտի մեղադրենք Ջալալ Հարությունյանին, որ ինչ է, էլի, այսինքն, որ այդ ձևի ծանր վնասվածքներ ա եղել, շուրջ երրորդ կենդանի ա մնացել և այսօր կանգնած է քրեական պատասխանատվության առաջ։ Ջալալ Հարությունյանը քիչ ավելի շտապել հայրենիքի համար և երևի ավելի շատ է շահագրգռված եղել, որպեսզի պատերազմի ելքը այսպես չավարտվի և իրականում բնականաբար, երբ յուրաքանչյուր պատերազմ առանց զոհերի չի ընկնում։ Ես այստեղ շատ եմ ցավում այս դեպքի համար, որ իրականում այս երեխաները ուղղակի եթե իրականում զոհվեին մարտական մի առաջադրանք կատարելու ընթացքում պատերազմի ժամանակ, երևի այս ծնողների վիշտը ավելի թեթև կլիներ։ Խնդիրը կայանում է նրանում, որ 8 հրաման ունեցող անձնակազմը, 8 հրաման ունեցող անձնակազմը, բանակցում ոտքով շարժվող անձնակազմին, թեկուզ 100 կամ 200 հոգի։ Ընդամենը պետք է երկու կրակոց։ Այսօր պատճառաբանում են ասում Ջալալ Հարությունյանը։ Լավ, շոկ տեսակ բաներին ընդունում ենք, ինչը պաշտպանական կողմը չի ուզում։ Ասենք դա 3 կիլոմետրի վրա Ջալալ Հարությունյանի ասածը հիմք է ընդունել, որ կարող է և հակառակորդ լինի, կամ դա հակառակորդ յուրային լինի, թեկուզ և ընդունել որ յուրային։ Լավ, 2500 մետր մոտեցան։ Համոզվեցին, որ հակառակորդ։ Ի՞նչն է խանգարում 8 հրանոթից մեկը և դա ռազմագիտական փորձաքննությունը եզրակացություն ա տվել, որ փորձագետները, որ հրանոթը փրկելու համար անհրաժեշտ է 1 րոպե ժամանակ։ Լավ, դժվար է, գոնե, երբ որ ունեք կասկածանք Թադևոսյան, որ սա հակառակորդ։ Ախր հիմա, պարոն Ալպեսյան, ոնց որ դուք եկել եք այս տուժողների և ոչ աների հետ կապված արտահայտություն անել։ Դա կամ ասել, 7 րոպե ես խոսում եմ, բոլորը դռնեք եք պահում։ Սովորական ինցիդենտ կարող է դատարանության կարգը։ Նախագահ դատարանը խոսում է, ոչ մի չխոսի այլևս։ Հետո զուգահեռ խոսում եք, որ ինչ եղի, որ տուժողներից մեկը պատասխանի, մյուսը պատասխանի, դատական նիստը դառնա չգիտեմ ինչ։